2014 թվականի մարտի 1-ից ՄԱԿ-ի հայկական ասոցիացիան իրականացնում է մի ծրագիր, որը կոչվում է Ազատություն բռնությունից, խաղաղությունը, անվտանգությունը եւ հակամարտությունների կանխարգելումը հետ 2015 թվականի զարգացման օրակարգում։ Ծրագրի մեխը հետ 2015 թվականի զարգացման օրակարգն է եւ այն նպատակները, որոնք պետք է ներառվեն հետ 2015 թվականի զարգացման օրակարգում։ Բայց մինչ ներկայացնելը թե ինչ է նշանակում հետ 2015 թվականի զարգացման օրակարգ, ուզում եմ մի փոքրիկ պատմական ակնարկով սկսել, որպեսզի ավելի պարզ դառնա այն հասկացությունները, որոնք պետք է իմ բանախոսյան ընթացքում օգտագործեմ այսօր։ 2000 թվականին որոշում կայացվեց համաշխարհային գագաթաժողովի ընթացքում, որ պետք է նվազեցնենք ծայրահեղ աղքատությունը երկիր մոլորակում։ Այդ ծայրահեղ աղքատության նվազեցման համար սահմանվեցին 8 զարգացման նպատակներ, որոնք համակարգային մոտեցում էին ապահովում այդ ծայրահեղ աղքատությունը նվազեցնելու համար։ 8 նպատակների մեջ ներառված էր ծայրահեղ աղքատության և սովի վերացումը, կրթության ապահովումը, մալարիայի, ձիայի, միավի դեմ պայքարը, համաշխարհային գործընկերությունը, մանկամահացության նվազեցումը, մայրական առողջության ապահովումը, ինչպես նաև շրջակա միջավայրի և զարգացման ապահովումը։ Այս 8 նպատակների իրականացման համար երկիր մոլորակը, այսպես ասած, ուներ ժամանակահատված, որի վերջնաժամկետը մոտենում է ավարտին 2015 թվականին, այսինքն 15 տարի ժամանակ ունենք իրագործելու այս 8 նպատակները։ Հիմա մոտենում ենք սահմանագծին եւ ժամանակն է արձանագրելու հաջողությունները եւ ձախողումները։ Միանշանակ չեն կարող ասել, որ մենք հաջողություններ ենք գրանցել, եւ միևնույն ժամանակ չեն կարող միանշանակ ասել, որ մենք ձախողել ենք այս ձևաչափը կամ այս ֆորմատը ծայրահեղ աղքատության նվազեցման համար։ Ինչու, որովհետև այսպես ասած անկախ եւ ոչ անկախ որոշիչները իրականում տարբեր են ցանկացած երկիր մոլորակի տարածաշրջանում կամ երկրում։ Ես կոմամ ավելի շուտ պոզիտիվ տեսանկյունից նայելու այս երևույթին եւ ասելու, այո, մենք հաջողել ենք նախ այն պատճառով, որ մենք ունենք նման ձևաչափի կարիքը ամբողջ երկիր մոլորակում, որը ապահովում է այդ միասնականությունը։ 2015 թվականին մոտենալով նախապատրաստում եմ դրա շարունակությանը, բայց մինչ այդ փորձելով դասեր քաղել անցյալից։ 15 տարիների ընթացքում նշում ենք, որ մենք կարողացել ենք հաջողություն գրանցել ծայրահեղ աղքատության նվազեցման ասպեկտում, 1.5 միլիոն մարդ, կարելի ասել, կամ 1.5-ով կարողացել ենք նվազեցնել ծայրահեղ աղքատությունը, բայց սա դեռ վերջը չի, որտեղ մնացության թվականակը երկիր մոլորակում այսպես ասած մեծանում է, բացի այդ կարողացել են 15 տարիների ընթացքում 3 միլիոն մարդու մաքուր ջուրը հասանելի դարձնել, ինչպես նաև կարողացել են համընդհանուր կամ համատեղ քայլեր ձեռնարկել ձիայի, միավի և մալարիայի դեմ պայքարում։ Բայց անալիքները շատ են։ Մինչև 2050 թվականը երկիր մոլորակի բնակչությունը աճելու է և կունենանք արդեն 9.5 միլիարդ բնակչություն։ Բնակչության թիվը մեծանում են, մարտահրավերները ևս շատանում, և չեն վերացել նաև նախկին մարտահրավերները։ Եվ այս պարագայում կար կարիքը շարունակության։ 2010 թվականին գլխավոր ասամբլեան կոչ արեց շարունակելու այս նոր ձևաչափը, և այդ շարունակությունը իր մեջ ամփոփվելու է հետ 2015 թվականի զարգացման օրակարգում, որը, ինչպես որոշվեց 2012 թվականի Rio Plus-ի այդ գագաթաժողովին, արդեն կոչվելու են կայուն զարգացման նպատակներ։ Այս կայուն զարգացման նպատակները ի տարբերություն հազարամյակի զարգացման նպատակների լինելու են ներառական։ Ինչ է նշանակում ներառական։ Ներառական նշանակում է, որ այս պարագայում նոր նպատակների սահմանման ընթացքում պետք է ներգրավի նաև քաղաքացիական հասարակության և հասարակ մարդու ձայնը, ինչը չէր տեղի ունեցել հազարամյակի զարգացման նպատակները սահմանելիս։ Յուրաքանչյուր պետությունում տեղի են ունենում ազգային խորհրդակցություններ, որտեղ յուրաքանչյուր ժողովուրդ բարձրաձայնում է իր համար առաջնային հիմնախնդիրները կամ առաջնահերթությունները։ Կոնկրետ Հայաստանի Հանրապետությունում անցած տարի արդեն կազմակերպվել են ազգային խորհրդակցություններ, և մեր ժողովուրդն էլ բարձրացրել է իր առաջնահերթությունները 6 նպատակների տեսքով, որի մեջ ներառված է աճի և զբաղվածության ապահովումը, շրջակա միջավայրի և զարգացման ապահովումը, առողջապահությունը,
ինչպես նաև արդյունավետ կառավարումը եւ անվտանգ սնունդը։ Այս 6 նպատակներն էին, որոնք լոկալիզացվեցին կամ տեղայնացվեցին մեր ժողովրդի կողմից։ Ինչը նշանակում է, որ ներառականության այս մեխանիզմի միջոցով ՄԱԿ-ը կունենա արդեն տեղայնացված հիմնախնդիրներ, այսինքն արդեն պետությունից եւ հասարակությունից են ՄԱԿ-ը գնում հիմնախնդիրներ, իսկ այսինքն տեղում է սահմանվում հիմնախնդիրներ եւ տրամադրվում այն այդ համաշխարհային ձևաչափում ներառելու համար։ Եվ Հայաստանի Հանրապետության պես էլ այլ երկրներում եւս կազմակերպել են նման խորհրդակցություններ։ Բայց բացի այս ազգային խորհրդակցությունները կազմակերպելով կա մեկ այլ միջոց եւս, ինչպես կարող ենք մասնակցել այս նոր հետ 2015 թվականի զարգացման օրակարգի սահմանմանը կամ ձևավորմանը։ Ստեղծվել է օնլայն հարթակ, որը կոչվում է The World We Want 2015 եւ հայերեն աշխարհ, որ ցանկանում ենք հետ 2015 թվականին, օնլայն հարթակ, որտեղ կարող եք մտնել եւ յուրաքանչյուրս կարող են քվեարկել մեր առաջնահերթությունների համար։ Ես ինքս արդեն քվեարկել եմ իմ առաջնահերթության համար եւ խորհուրդ եմ տալիս մյուսներին եւս միանալու։ Երկրորդը, որը ի նկատի են առել ներկայումս եւ նաեւ հետ 2015 թվականի զարգացման օրակարգը ձևավորելիս, համընդհանրության ապահովումն է։ Երբ սահմանվում էին 1001-ի զարգացման նպատակները, աշխարհը երկու ճամբարի բաժանվեց՝ հյուսիս-հարավ կամ զարգացած զարգացող պետություններ։ Ինչ էր սա նշանակում։ Սա նշանակում էր, որ մտածում էին, որ թիրախումբը ծայրահեղ աղքատության նվազեցման համար միայն ոչ զարգացած կամ զարգացող պետություններն են, այսինքն մարտահրավերները միայն գալիս էին այդ ոչ զարգացած եւ զարգացող պետություններից, եւ հյուսիսը զարգացած պետությունները հիմ ֆինանսավորում էին հարավին զարգացող պետություններին։ Իրականում աշխարհը փոխվել է եւ նույնիսկ գլոբալիզացված ժամանակահատվածում յուրաքանչյուր պետություն, յուրաքանչյուր երևույթ ներկայումս փոխկապակցված է եւ փոխկախված։ Ինչը այս պարագայում կարծում եմ կարևոր է բարձրաձայնել, որ թիրախումբը պետք է լինեն ոչ միայն զարգացող կամ չզարգացած պետությունները, այլ նաև զարգացած երկրները։ Եվ այս պարագայում հետ 2015 թվականի զարգացման օրակարգի թիրախումբը ամբողջ երկիր մոլորակն է։ Հետ 2015 թվականի զարգացման օրակարգը կարելի ասել եւս սինթեզում է նախկին 1001-ի զարգացման 8 նպատակները։ Ներկայումս draft կամ սևագրի մեջ ներառված են 17 զարգացման նպատակներ։ Իրականում այս ամբողջ փաթեթը, այսպես ասած, կհաստատվի 2015 թվականի սեպտեմբերին Գլխավոր Ասամբլեայի կողմից եւ ուժի մեջ կմտնի 2016 թվականի հունվարի 1-ից։ Ես չեմ կարող ասել, թե այդ 17 զարգացման կայուն զարգացման նպատակների քանակը կաճի թե կնվազի, բայց իրականում հիմա տեղի ունենում քննարկումներ տարբեր մակարդակներով՝ ազգային, տեղական եւ միջազգային մակարդակներում։ Ես չեմ առանձնանա հիմա կոնկրետ ՄԱԿ-ի որ մարմինը ինչով է զբաղվում, յուրաքանչյուր մարմին արդեն ներգրաված է հետ 2015 թվականի զարգացման նպատակների, կարելի ասել կայուն զարգացման նպատակների սահմանումով, բայց պետք է նշեմ մի կարևոր հանգամանք, ինչ են մենք այս պարագայում մնում կամ ինչ ենք ուզում բարձրաձայնենք։ 1001-ի զարգացման նպատակների իրականացման գործընթացը երբ վերլուծում ենք, մի պարզ, այսպես ասած, փաստ է մեր առաջ միշտ կանգնում, որ այն պետությունները, որոնք եթե ոչ ուղղակի հակամարտության կողմ են, ապա գոնե հակամարտության ռիսկի տակ են, երբեք չեն կարողանում արձանագրել որևէ զարգացում։ Իսկ այս պարագայում մենք պահանջում ենք այդ կան զարգացման ապահովման երաշխիքները, իսկ երաշխիքները խաղաղությունն է, անվտանգությունը եւ հակամարտությունների կանխարգելումը։ Փորձենք այս հասկացությունները տեղափոխել նաև ներ հասարակական հարաբերությունները սահմանելիս, որովհետև 2011 թվականի արաբական գարունը կամ Մերձավոր Արևելքի նույնիսկ ներկայիս իրավիճակը վառ ապացուցում այն հանգամանքը, որ մի շարք հասկացություններ, այդ թվում նաև կոնֆլիկտ կամ հակամարտություն հասկացությունը, փոխել են իրենց սահմանումը կամ վերասահմանման գործընթացի մեջ են։ Հիմա հակամարտությունը սահմանվում է ոչ միայն միջպետական կամ միջէթնիկական հարաբերություններ, այլ նաև ներ հասարակական հարաբերություններ։ Եվ այս պարագայում կարծում եմ, որ պետք է բարձրաձայնենք համապատասխան կարողությունների զարգացման, մշակման կամ համապատասխան մեխանիզմների վերհանման հարցերը, որովհետև կարծում եմ, եթե յուրաքանչյուր ինստիտուտ այս պարագայում կամ յուրաքանչյուր հասարակական խումբ իր գործառույթն է իրականացնում, մենք ինքնաբերաբար ձևավորում ենք այդ հակամարտության կանխարգելման մեխանիզմները։
Եվ որոշակի առումով պետք է նշեմ, որ ներկայումս այսպես ասած բաց աշխատանքային խումբը, որը գործում է միավորած ազգերի կազմակերպությունում, երբ սահմանեց այս անհրաժեշտությունը, ներառվել է 16-րդ նպատակի մեջ։ Ձևաչափը հետևյալն է կամ հետևյալ կերպ է օգտագործվում, ինչպես կարելի է խաղաղությունը, անվտանգությունը և հակամարտությունների կանխարգելումը ներառել։ Peaceful society կամ խաղաղասեր, խաղաղ հասարակության կոնցեպտի տեսքով է արտահայտված, որը ևս, ինչպես քիչ առաջ նշեցի, կրկին սահմանում է ներհասարակական հարաբերությունները։ Եվ պարզապես նաև ի նկատի ունենալով վերջին իրադարձությունները ամբողջ երկիր մոլորակում, պարզ է դառնում այն մեծ կարևորությունը, ինչը նշանակում է խաղաղություն, անվտանգություն և հակամարտությունների կանխարգելում։